Խանդանյան, քիչ առաջ արտաքին հետախուզության զեկույց հրապարակվեց եւ այնտեղ խոսք այն մասին ֆիքսված է, որ ռիսկային գործոն են Ադրբեջանի կողմից պետական մակարդակով առաջ տարվող այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի եւ արևմտյան ադրբեջանցիների վերադարձի խոսույթներն ու դրանց ուղեկցող գործողությունները։ Նաեւ հետախուզությունը հաշվարկել է, թե ինչքան շատ են օգոստոսի 8-ից խոսել այդ թեմայի մասին Ադրբեջանում։ Մինչդեռ դուք օգոստոսի 8-ից հետո պնդում եք, որ խաղաղություն է եկել, Ադրբեջանի հետ խաղաղություն են կառուցում։ Եթե խաղաղություն է, այս խոսույթներն ինչի համար են։ Դա եթե ռիսկ է նաև գնահատում հետախուզությունը մեր։ Շնորհակալ եմ։ Իսկապես այդ թեմայի շուրջ խոսել ենք շատ, վերադարձի թեմայի հետ կապված ընդհանրապես եւ մասնավորապես Ադրբեջանի կողմից արևմտյան Ադրբեջանի խոսույթի վերաբերյալ եւ հրապարակային, նաեւ միջազգային հարթակներում հրապարակային, նաեւ կառավարության կողմից ամենաբարձր մակարդակով հնչեցվել է, որ դա օգտակար չէ խաղաղության գործընթացի համար, հատկապես նոր իրողություններում, եւ անընդհատ այս մեսեջը տալիս ենք Ադրբեջանին, որ սա չի նպաստում այն պրոցեսներին, որոնք հիմա տեղի են ունենում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Պիտի խոստովանեմ, որ որոշ առումով դա մեղմվել է, բայց այնուհանդերձ մենք պետք է փորձենք խաղաղության գործընթացին համապատասխանեցնել նաև խոսույթը, խաղաղության խոսույթը։ Մեղմել, ինչու է շատ շրջանառում, փաստորեն շատ է շրջանառում Ադրբեջանում այն Խոսքը, տեսեք, զեկույցը ամբողջ տարվա վերաբերյալ է, չեմ ծանոթացել զեկույցին դեռ, բայց ամբողջ տարվա վերաբերյալ է եւ նախորդ տարվա տարբեր դրվագներում այդ խոսույթը ակտիվացել է եւ արտաքին հետախուզության ծառայությունը դա որպես որոշակի սպառնալիք է արձանագրել որպես, բայց գիտեք, խաղաղությունը նաև գործընթաց է, մեկօրյա իրադարձություն չէ։ Մենք շատ ենք խոսում օգոստոսի 8-ի մասին եւ օգոստոսի 8-ի բերած օգուտների մասին, բայց դա պրոցես է, որը այսպես շենքի պես պիտի կառուցվի քար առ քար, այդ թվում նաև համապատասխանեցնելով մեր խոսույթը այն իրողություններին եւ այն գործընթացներին, որոնք տեղի ունենում մեր տարածաշրջանում։ Կարող ենք, պարոն Խանդանյան, ասել, որ ադրբեջանցիների վերադարձի մասին խոսակցությունները Հայաստանի իշխանությունը այս փուլում չի քննարկում։ Չէ, այդ խոսակցությունը որևէ փուլում էլ Հայաստանի իշխանությունները չի քննարկի, որովհետև դա ընդհանրապես, հատկապես այն շեշտադրումներով, որոնց այնպիսի շեշտադրումներով, ինչպես խոսել է տևական ժամանակ Ադրբեջանը, դա ընդհանրապես չի նպաստում խաղաղության մթնոլորտին։ Ուստի սա մի թեմա է, որը չարժի արծարծել։ Մենք ավելի լայն օրակարգեր ունենք երկկողմ հարաբերությունները կարգավորելու տեսանկյունից եւ պետք է կենտրոնանալ այդ աշխատանքի վրա։ Պարոն Խանդանյան, որ Ադրբեջանի կողմը, հա, Ադրբեջանի նախագահը շատ է քննարկում այդ թեման։ Յուրաքանչյուր դեպքի հետ կապված, երբ որ այդպիսի քննարկում է տեղի ունենում կամ այդպիսի հայտարարություն է տեղի ունենում, Հայաստանի կողմից արձագանք է հնչում։ Պարոն Խանդանյան, նաև վտանգ է տեսնում հետախուզությունը, որ Ադրբեջանի ռազմական ծախսերը շարունակում են աճել։ Այս հարցը ռիսկային գնահատելու հիմքում ընկած է ոչ միայն զուտ ռազմական ծախսերի աճը, այլև այն, որ ռազմական հատկացումների աճի տեմպերը զգալիորեն գերազանցում են այլ ոլորտային հատկացումների տեմպերը եւ շատ դեպքերում իրականացվում է առերևույթ այդ ոլորտների հաշվին եւ նշված էր, որ 2026 թվականի ռազմական հատկացումներն աճել են շուրջ 44%-ով ի տարբերություն այլ ոլորտների։ Այսինքն վտանգ է տեսնում, որ եթե խաղաղություն է, ինչու է Ադրբեջանը շարունակում ռազմական բյուջեն ավելացնել։ Ես պիտի դեռ ծանոթանամ զեկույցին, պիտի խոստովանեմ, որ մինչև այս պահը չեմ ծանոթացել եւ ձևակերպումները տեսնեմ։ Այնուամենայնիվ, բնականաբար այդ նորից եմ կրկնում, դա նախորդ ամբողջ տարվա վերաբերյալ զեկույց է եւ տարվա ընթացքում կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել եւ պետք է հաշվի նստել այդ իրողությունների հետ։ Այնուամենայնիվ ես ասեմ, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ վերջին շրջանում տեղի ունեցած իրադարձությունները եւ գործընթացները ենթադրում եմ այդ վտանգների եւ ռիսկերը որոշ առումով կամ շատ մեծ առումով կմեղմեն, հատկապես ռազմական բաղադրիչի հետ կապված, հաշվի առնելով, որ Հայաստանն ու Ադրբեջանը նախաստորագրել են խաղաղության համաձայնագիրը, սկսել են որոշակի առևտրաշրջանառություն եւ այլն։ Այս առումով ինձ թվում է, որ 2026 թվականի զեկույցը արդեն որոշ առումով այլ տեսք կունենա։ Պարոն Խանդանյան, Նիկոլ Փաշինյանը ընդունել է Դոնալդ Թրամփի Խաղաղության խորհրդի հիմնադիր անդամ լինելու հրավերը, նաև Թրամփի վարչակազմը հայտնել է, որ մշտական անդամակցության համար երկրները պետք է 1 միլիարդ դոլար վճարեն, արդյոք Հայաստանը պատրաստվում է մշտական անդամակցության անդամ լինելու, ձեռք բերելու։ Ես կարծում եմ, այդ հարցը դեռ քննարկման պիտի ենթարկվի եւ հասկանանք, թե ինչ է այլ ինչ պարտավորություններ է այդ Խաղաղության խորհրդի կանոնադրությունը ենթադրելու, բայց շատ կարևոր է, որ Հայաստանը եւս հրավեր է ստացել այս կարևոր նախաձեռնությանը մասնակից դառնալու։ Դուք եթե հիշում եք, նախորդ տարի Եգիպտոսում նաև խաղաղության գագաթնաժողովը տեղի ունեցավ Միացյալ Նահանգների նախագահի նախաձեռնությամբ եւ Հայաստանի վարչապետը մասնակցեց այդ գագաթնաժողովին, եւ սա ըստ էության այդ պրոցեսի շարունակությունն է, նախ եւ առաջ նպաստելու Գազայի հատվածում խաղաղության հաստատմանը, բայց նաև նպաստելու միջազգային խաղաղության ջանքերին, իսկ Հայաստանը գիտեք, որ մշտապես պատրաստ է մասնակից լինել միջազգային այդ գործընթացներին։ Այսինքն դեռ պետք է քննարկվի հասկանալու համար, պետք է այդքան գումար վճարել, թե ոչ։ Ես ճիշտն ասած, այդ պետք է նախ կանոնադրության տեքստը եւ մյուս փաստաթղթերը փաստաթղթերին ծանոթանալ եւ հասկանալ, թե ինչ պարտավորություններ է ենթադրում, որովհետեւ 1 միլիարդ դոլարի մասին հայտարարությունը կարծես թե քաղաքական հայտարարություն է եղել եւ ինձ առնվազն հայտնի չէ, թե դա ինչ գործընթացներ է իրենից ենթադրում, եւ նաեւ պետք է ուսումնասիրել, թե արդյոք Հայաստանի Հանրապետության բյուջեն ունի նման հնարավորություններ այդ գործընթացի մասնակցելու համար, բայց այնուամենայնիվ, ընդունելով այս առաջարկը, Հայաստանը դառնում է այդ ֆորմատի հիմնադիր անդամ։ Պարոն Խանդանյան, երեկ նաև հայտնի դարձավ, որ եպիսկոպոսաց ժողովը այս անգամ կգումարվի Ավստրիայում, ըստ ձեզ ինչու՞։ Ես կարծում եմ, ձեր հարցը պետք է ուղղվի եկեղեցու այդ որոշումը կայացնողներին, Կտրիչ Ներսիսյանին եւ մյուս պաշտոնյաներին, որոնք պաշտոններ են զբաղեցնում եկեղեցում, բայց շատ տարակուսելի է, որ կրոնական կազմակերպությունը կամ ինստիտուտը, որի անունն է Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցի, իր գլխավոր ժողովներից մեկը կազմակերպում է Հայաստանի Հանրապետությունից դուրս, եւ սա է նաեւ փաստ եւ փաստարկ այն պնդման, որ այդ մարդիկ, որոնք այս որոշումները կայացնում են, իրենց դուրս են դնում Հայաստանի Հանրապետությունից եւ ըստ էության իրենց նպատակը չէ նաև ի թիվս այլ նպատակների նպաստել Հայաստանի անկախությանը, նպաստել Հայաստանի ինքնիշխանությանը, նպաստել Հայաստանի միջազգային հեղինակության բարձրացմանը, եւ շատ շատ տարակուսելի է այդ որոշումը, բայց նաև գործընթացներին հետևելով նաև շատ հասկանալի է ըստ էության։ Բայց Մայր Աթոռը պարզաբանել է, ասում, իշխանությունը ճնշումներ է գործադրում պարբերաբար հոգևորականների եւ ընդհանրապես վեհափառի հետ կապված այս բռնաճնշումների հետևանքով են նրանք ստիպված եղել տեղափոխել եպիսկոպոսաց ժողովը։ Իշխանությունը, կառավարությունը Հայաստանի որևէ ինստիտուտի նկատմամբ, առավել եւս Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու նկատմամբ որևէ բռնաճնշում, ճնշում, հակազդեցություն չի ձեռնարկել, ընդհակառակը ձեռնարկվել է Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման բավականին պոզիտիվ նախաձեռնություն, որին միացել է նաև եւ հատկապես եւ առաջին հերթին եկեղեցու սպասավորներ, եպիսկոպոսաց դասի ներկայացուցիչներ, քահանաներ եւ այլն։ Եվ ասում է կաթողիկոսը կարգալուծ եղած է։ Տեսեք, Կտրիչ, եթե դուք նկատի ունեք Կտրիչ Ներսիսյանին, ապա Կտրիչ Ներսիսյանը ի բնե չէր կարող լինել Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու առաջնորդ եւ կաթողիկոս, որովհետեւ ըստ էության խախտել է կուսակրոնության ուխտը եւ ըստ էության խախտել կանոնագիրք հայոցը, եւ մեր սա այս ամբողջ խոսակցությունը դրա արձագանքն է։ Նաև այսինքն Երևան եկավ մեկ այլ հանգամանք, որ Կտրիչ Ներսիսյանի եղբայրը հանդիսանում է ԿԳԲ-ի գործակալ, ինչը կամ եղել է, կամ կա, չգիտեմ, ինչը ըստ էության նաև սպառնալիք է, մեկ այլ տեսակի սպառնալիք է արդեն Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Ինչ վերաբերում է ձեր նշած եպիսկոպոսներին, դուք տեսել եք այն հայտարարությունը եւ ընթերցել եք այն հայտարարությունը, որոնք նրանք տարածել են Նիկոլ Փաշինյանի հետ, եւ այդ հայտարարության մեջ բոլորը ընդունում են իրենց մեղսավոր լինելու հանգամանքը եւ իրենք եւս պատրաստ են բարենորոգման այս գործընթացում, ուրեմն բարենորոգվել կամ մաս դառնալ այն պրոցեսին, որը կբերի եկեղեցու ավելի լավացմանը։ Դուք 21 թվականին ձեր ծրագիրն եք խախտել, չեք կատարել խոստումներ հանրության դիմաց, դուք ինչու եք մնացել։ 2021 թվականին Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հանրությունից հայցել է մանդատ, որպեսզի որ Հայաստանին բերի խաղաղություն եւ տարածաշրջանին, եւ այդ մանդատը ըստ էության այսօր մենք կարող ենք փաստել, որ լիակատար կատարել ենք։ Իսկ ինչ վերաբերում է կուսակցությունների եւ կառավարությունների խոստումները կատարելուն կամ չկատարելուն, դրա համար ժողովրդավարական համակարգերում կա շատ հստակ մեխանիզմ, եւ դա ընտրություններն են, եւ 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին Հայաստանի քաղաքացիները կտան այդ պատասխանը, արդյոք մենք կատարել ենք մեր խոստումները, թե ոչ։ Պարոն Խանդանյան, ձեր ընդդիմադիր գործընկեր պարոն Արմեն Ռուստամյանը քիչ առաջ ճեպազրույցում անդրադառնալով թվիթի հրապարակման հրապարակված տեղեկագրին ասաց, որ այն իրավական ուժ չունեցող ավելին դրանով ֆիքսված է, որ Հայաստանը ընդամենը 26% սուվերենություն ունի այդ գործընթացում, եւ հավելեց նաեւ, որ եթե իրենք գան իշխանության, փաստաթղթի մի շարք խնդրահարույց դրույթներ վերաբանակցելու են։ Ասաց նաեւ, որ հսկիչ բանակցային է, այդ 26%-ը ստանալու են։ Վատ բանակցող է։ Մեծ բանակցող, վերլուծաբան եւ տեսաբան լինել պետք չէ պարզելու, որ այդ փաստաթուղթը իրավական ուժ չունի, որովհետեւ դա գրած է փաստաթղթի նախաբանում, որ փաստաթուղթը իրավական փաստաթուղթ չէ, դա հայտարարություն է արտգործնախարարի եւ պետքարտուղարի բանակցությունների հետևանքով, բայց դա շրջանակ է եւ դա քաղաքական հանձնառություն է, որին կհետևեն իրավական փաստաթղթերը, այն է պայմանագիրը Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջեւ եւ TRIP զարգացման ընկերության կանոնադրային փաստաթղթերը։ Ինչ վերաբերում է 26% սուվերենության, իհարկե զավեշտալի է այս ձևակերպումը։ Օրինակ, պարոն Ռուստամյանը չասեց հեծում Հայաստանը քանի տոկոս սուվերենություն ուներ, Հարավկովկասյան երկաթուղիներ ընկերությունում քանի տոկոս սուվերենություն ուներ, մյուս Հայաստանի ուրեմն գազային համակարգի նկատմամբ քանի տոկոս սուվերենություն ունի։ Այս սրանք եւ չունենալով պետության մասնակցությունը այդ գործարքների մեջ, բայց այնուամենայնիվ ես չեմ պնդում, որ այս գործարքներում Հայաստանը չունի սուվերենություն, ընդհակառակը, չունենալով որևէ տոկոս մասնաբաժին Հարավկովկասյան երկաթուղիներ ընկերությունում կամ նախկինում չունենալով հեծում որևէ տոկոս մասնակցություն, ես չեմ կարող պնդել, որ Հայաստանի սուվերենությունը խախտվում էր, ոչ, եւ այս նախագծով, TRIP-ի նախագծով առավել քան ակնհայտ է, որ Հայաստանը սուվերենության որևէ խախտում չի ունենալու, այլ փոխարենը Հայաստանը նաև ունենալու է որոշակի դիվիդենտներ, ունենալով որոշակի բաժնեմասեր ընկերության մեջ, եւ նաև շրջանակը, որը հրապարակվել է, շատ հստակ եւ աներկբա կերպով ասում է, որ Հայաստանի սուվերենությունը այս նախագծի վերաբերյալ անքննարկելի է եւ բացարձակ։ Իսկ բայց նրանց երթևեկությունը ինչպես է լինելու։ Ես դրա որոշ դրույթներ խնդրահարույց են ձևակերպում։ Փաստաթուղթը բանակցվել է եւ ես որևէ հիմք եւ պատճառ չեմ տեսնում այն վերաբանակցելու։ Ցանկացած բան հնարավոր է վերաբանակցել ըստ էության, բայց դրա համար պետք են հիմնավոր պատճառներ։ Ես դրա ընդհակառակ, այս փաստաթուղթը շատ լավն է ու պետք է դա շարունակել սրա վրա աշխատել։ Անխոչնդոտ երթևեկությունը ադրբեջանցիների։ Անխոչնդոտ անցման հետ կապված բազմիցս մեկնաբանություններ տվել ենք օգոստոսի 8-ից հետո, որովհետև դա անխոչնդոտ նշանակում է, որ Հայաստանը որևէ խոչընդոտ չի ստեղծելու թե Ադրբեջանից Նախիջևան անցման, թե միջազգային տրանզիտի համար, եւ բայց բնականաբար դա այդ անցումը տեղի է ունենալու Հայաստանի իրավազորության ներքո։ Պարոն Խանդանյան, ձեզ ձեր ընդդիմախոսներ այսօր մեր ձևովը ներկայացրել է։ Հիմա պետք է այդտեղ մի քիչ մեկնաբանենք էլի մեր ձևով, ինչ որ տարբեր անուններ են էլի, արդեն ուժեղ Հայաստան է կուսակցություն գրանցվել որպես, հիմա իրենց նախընտրական ծրագիրն են ներկայացրել, բավականին ներկայացուցչական այսպես բաներ են խոստանում հասարակությանը եւ կարծեք թե այս առումով ձեր ծրագիրը բավականին զիջում է։ Տեսեք, մեր ծրագիրը դեռ չեք տեսել։ Չէ, նախորդ նկատի ունեմ, այն որ ասում եք խոստումները չեն կատարել, հիմա իրենք ավելի լավ խոստումներ են տալիս եւ ասում են դրանք իրականացնելու ենք։ Ասում են տարեկան 3000 փոքր ընկերություններ կստեղծեն, կստեղծեն 300,000 նոր աշխատատեղեր, դեղերի գների շեշտակի իջեցում կլինի, 20%-ով, այսպես են մի վայրկյան։ Լավ, հասկանալի է։ Ես ճիշտն ասած նախկին իմ գործունեության ընթացքում լինելով լրագրող, հետո քաղաքականության մեջ լինելով վատ նախընտրական ծրագիր կյանքում չեմ տեսել։ Բոլոր նախընտրական ծրագրերը շատ լավն են։ Բայց այդ նախընտրական ծրագրերը պետք է նախ ընտրվեն եւ հետո կարողանան իրագործել։ Իսկ Հայաստանի անկախության պատմությունը ցույց է տվել, որ Հայաստանի ներքին զարգացման տեսանկյունից նախորդ տարիները, հատկապես նախորդ 5 տարիները եղել են աննախադեպ տարիներ, թե սոցիալական, մարդկանց սոցիալական վիճակի բարելավման տեսանկյունից, թե տնտեսվարողներին տնտեսական հնարավորությունների եւ արտոնությունների հնարավորությունից եւ թե ենթակառուցվածքների զարգացման տեսանկյունից, կրթության, առողջապահության զարգացման տեսանկյունից, եւ սրանք թեմաներ են, որոնք անավարտ ավարտված չեն դեռ եւ դրանք պետք է շարունակենք եւ մենք պատրաստում ենք հաջորդ 5 տարիներին եւս քաղաքացու քվեն ստանալու պարագայում շարունակել դրանք։ Իսկ թե ինչ շատ դպրոցներ պիտի կառուցենք 300, եթե չեմ սխալվում, բայց դրանք կեսն էլ չեք կառուցել։ Դրանց այդ դպրոցները կամ կառուցված են արդեն, կամ կառուցվում են, կամ նախագծման փուլում են, այսինքն բոլոր 300 դպրոցների պարագայում կա ավարտված կամ սկսված ընթացքի մեջ գտնվող պրոցես, բայց նաև քննադատում, ասում են, ինչպես կարելի է գյուղում դպրոց կառուցել, գյուղում պետք է զավոդ կառուցել, իսկ բայց զավոդ կառուցելու համար պետք է մի քիչ խելք ունենալ եւ խելք ունենալու համար պետք է լավ դպրոց ունենալ, իսկ լավ դպրոցը լավ պայմաններն են նաև, ինչը մենք անում ենք։